Ողջույն, եթերում Զինուժն է, մենք ամփոփում ենք շաբաթը։ Առաջարկող բանակային թեմաների մասին նախամառոտ։ Հարցակողական զորավարժություն կրակի արձակմամբ Հանրապետության սահմանային զորամասը գումարտակային վարժանքներ է անցկացնում։ Ինչպես մասնակցեց հայկական ավիացիան պատերազմի 44 օրերին, հայկական օդուժի պայքարը զորքերի պետն է ներկայացնում։ Մարտական հերթապահություն ինժեներական աշխատանքներին զուգահեռ նոր բնագծերը շարունակում են կահավորվել զինվելը։ Զինվորի հետ զինվորի կողքի նշանաբանով Զինուժի անդրադարձը Օմարը պաշտպանած հրամանատարներից գնդապետ Սարգսյանի մասին։ Եվ նրանք զոհվեցին հանուն հայրենիքի։ Տիգրան Շահբազյանը մինչև վերջին շունչը մարտնչեց ծննդավայրի համար և ընկավ հերոսի մահով։ 44-օրյա պատերազմից հետո զինված ուժերը թարմացնում է իր ամբողջ արսենալը, վերանայում հնարավորությունները, միջոցները, կազմակերպում բանակի մարտունակության ապահովումն ամենասեղմ ժամկետում։ Եվ այս առումով ինտենսիվ են շտաբային պարապմունքներն ու զորավարժությունները ամենատարբեր սցենարներով։ Մեր արևելյան սահմանագոտին հսկող ստորաբաժանումներն այս անգամ խաղարկել են հարձակողական սցենարով գումարտակային զորավարժություն կրակի արձակմամբ։ Զորախաղերի հիմնական մասնակիցները պատերազմում իրեն սահմանագոտին գերազանց պաշտպանած տղաներն են։ Ամեն ինչ պատրաստ է առաջիկա զորավարությանը։ Զինտեխնիկան և զինծառայողները զբաղեցնում են տեղերն ու զեկուցում պատրաստության մասին։ Եվ ահա Շեփորի ազդանշանով ու ստորաբաժանման հրամանատարի հրամանով մեկներկում է մարտական հրաձգությամբ գումարտակային զորավարությունը։ Գործողությունները ընթանում են կայծակնային արագությամբ։ Խնդիրը հակառակորդի առանցքային մարտական դիրքեր զբաղեցնելն է։ Հրետանու դիպուկ կրակին որոշ ժամանակ անց միանում է նաև ավիացիան։ Ռազմական ուղղաթիռները ընթացքից կրակ են բացում հակառակորդի պաշտպանող ստորաբաժանումների ուղղությամբ։ Գրոհող ստորաբաժանման ղեկավարի հրամանով զինվորները հետևակի մարտական մեքենաների կրակի աջակցությամբ առաջանում, որոշ ժամանակ անց էլ զեկուցում են հակառակորդի առանցքային մարտական դիրքերը զբաղեցնելու մասին։ Մեր ստորաբաժանումը մեկ անգամ ևս ցույց տվեց, որ իրանք պատրաստ են հանուն հայրենիքի ամեն ինչին։ Մեկ կարևոր դիտարկում ևս. Զորավարությունը նվիրված էր սեպտեմբերի 28-ին հակառակորդի բացահայտ հարձակման ընթացքում Օմարի Լեռնացկի նիշ մարտական դիրքերը կյանքի գրով պաշտպանած տղաներին։ Իմ ընկերների իմ ախպերների վրեժի ես պտելուց եմ։ Շարկային Սախանյանը նիշ դիրքի մարտական հերթապոխի կազմում թշնամոյդ կրիպ տված և ողջ մնացած 3 զինծառայողներից մեկն է։ Ապակինվելուց հետո կրկին շարկ վերադարձած զինվորը շեշտում է. Այսօր առավել քան երբևէ կարևորում է նման կրակային զորավարությունների դերն ու նշանակությունը։ Այնքանով կարևոր, որ ես ամեն անգամ կրակելուս պատկերացնում եմ դրանց իմ դեմս ու վրեժս լուծում եմ։ Պատերազմի ընթացքում տեսել եմ ամենակարևորը, թե ինչպես է զինվորը սպայի մասին մտածում, սպան զինվորի։ Արսենի հետ պատերազմի թողոբով անցած և հակառակորդին ոչ մի տիս հող չզիջած գումարտակեր անտարը նկատում է, պատիվ է համարում նման զինվորների հետ ծառայելը։ Համոզված եմ, որ իմ գումարտակը, իմ զինծառայողները, իմ կրտսերի եղբայրները իմ հետ միասին պատրաստ են կատարել մեր առջև ծառացած ցանկացած խնդիր։ Վստահություն ունես։ Միանշանակ այո։ Ստորաբաժանման ղեկավարի հետ համակարծիք է նաև բրիգադի հրամանատարը։ Շատ բարձր մարտական ոգի է։ Միանգամից էլ հավելում է. Մարտական պատրաստության արդյունքները մենք պատերազմի մարտական գործողությունների լրիվ դրվագներում ցույց ենք տվել, և բրիգադը իր մարտական խնդիրը կատարել է ամբողջությամբ։ Նույնն էլ հարկ եղած դեպքում պատրաստ ենք ցույց տանք հակարդակորդին ցանկացած դեպքում։ Զորավարության հետևող մարտական պատրաստության վարչության պետ գեներալ մայոր Վալերի Քոչարյանն իր հերթին նկատում է. զորավարության արդյունքներն ու զինանձնակազմի ոգևությունը մեկ անգամ ևս վկայում և փաստում են կարևոր ու ակնհայտ մի ճշմարտություն։ Մենք պիտի զերծ մնանք լսարանային պարապմունքներից և անընդհատ մենք պիտի անձնակազմի պահենք մարտավարական դաշտերում, մեր մարտական պատրաստության հիմնական ժամանակը պիտի անցկացնենք մարտավարական դաշտերում, հրաձգարաներում, պատրաստ է կազմակազմը կատարելու իրենց հարչեր դրված մարտական խնդիրները։ Իմ երեխեն ես հողի վրով անցել է, իմ երեխեն արունաթափ ես հողի համար, ես չէի կարողակի չգայի, ներկա չլինեի։ Շահեն Զաքարյանը նիշ մարտական դիրքում զոհված զինծառայողներից մեկի Տիգրան Զաքարյանի հայրն է։ Դիրքը պաշտպանելիս անմահացած զինծառայողների մյուս ծնողների նման նաևս փաստում է։ Ես ունեմ ցավ, ես տղա եմ կորցրել, բայց իրանց նայելով ես ուրախանում եմ, որ ես երեխեքը կան, այսօր մեր երկրի համար կանգնած են,
ու տարբերություն չկա, սաղն էլ իմ երեխեքն են։ Զորավարության ավարտին տեղի ունեցավ առավել աշկի ընկած զինծառայողների պարգևատրման արարողությունը։ Լավագույններին պարգևատրելու պատիվը վերապահվեց զոհված զինծառայողների ծնողներին։ Շատ խորհրդանշական յուրաքանչյուրը երբևիցե չմոռանաք բոլոր մեր զոհվածների կատարած սխրանքները։ Ու պատրաստ լինեք յուրաքանչյուր վարկյան հրամանատարության կողմից տրված խնդիրը փայլուն կատարելու համար։ Յուրաքանչյուրից ակախված ընդհանուր ստորաբաժանման մարտունակությունը։ Աշխատեք ձեր ունակությունների վրա։ Բարձացեք ձեր կազմակերպվածությունը ու ամեն ինչ լավ ալնելու։ Արարողության ավարտին միմյանց հանդիպեցին Արսենն ու նրա զոհված մարտական ընկերոջ ծնողները։ Արսենը մի մասնիկ այն տղուց մնացած։ Չգիտեմ, ամեն մեկին գտնելով իմ տղուն եմ գտնում։ Կարապետ Հարությունյանի մայրը խոստովանում է, բարեր չի գտնում արտահայտելու այն, ինչ զգում է։ Ասում է, ցավն ու հպարտությունը միախառնվում են, երբ հանդիպում է որդու հետ միասին հայրենիքը պաշտպանած, որդու կյանքի վերջին ակնթարթները միասին ապրած տղաներին։ Տիգրանս միշտ ասում էր, որ Արսենանով լավ ընկեր ունի, շատ լավ ընկեր։ Հետո այդ պատերազմից հետո Արսենի մի քիչ դժվարությամբ գտանք, ինքը վիրավոր էր, չէ՞ Արսեն ջան, որը հետո կապի մեջ մտանք։ Իմի վերելով շունչն ու տպավորությունները, երկու ամսից զորացրվող զինվորը իր կողմից հավելում է. Միշտ գալիս եմ կրակայինի, ավելի լավ պատրաստվեմ, որ Աստված ջանի պետք կլինի, ես իմ աղբերների վրա ժլուցը։ Ներսես Սիվանյան, Արամ Սիմոնյան, Արշակ Խաչատուրյան, Ֆելիքս Շախտոյան, Զինուժ։ Մենք շարունակում ենք ամփոփել և ներկայացնել մարտական գործողությունների 44 օրն ըստ զորատեսակների և առանձին ուղղությունների։ Այս անգամ մեր կարևոր թեմաներից է բանակի ավիացիայի գործողությունները պատերազմում։ Հարցերն ամենաքննարկվածն են և անհապաղ պատասխաններ պահանջող։ Այդ պատասխանները հնչեցնում է ավիացիայի վարչության պետը։ Ինչպիսի գործողություններ է ծավալել հայկական օդուժը պատերազմի ժամանակ և ինչ խնդիրներ լուծել, պատմում է Հովհանես Պարաշյանը։ Մարտական թռիչքներից մինչև հատուկ խնդիրների կատարում բարձր արդյունավետությամբ գերժամանակակից Su-30 տիպի բազմաֆունկցիոնալ ինքնաթիռներն են, որոնց առանցքային դերն ու ազդեցությունը 44-օրյա պատերազմում ընդգծվեց մարտական մի շարք առաջադրանքների պլանավորման ու իրականացման հաջող ընթացքով։ Հիմնականում իրականացել ենք օթային հերթապահություն, օթային միջոցների, հակառակորդի օթային միջոցների հարձակման հետմահման նպատակներով սահմանամերձ գոտիներում հակառակորդի օթային միջոցների թռիչքները սահմանափակվել են և այդ է եղել գործոնը, որ պատերազմի վերջին ժամանակահատվածում հակառակորդը սկսեց դադարել թռիչքներ իրականացնել և կասեցվեց նաև մարտական գործողությունների հնարավորությունը հյուսիսարևելյան հատվածներում։ Օթային սահմանների հուսալի պաշտպանությունն ապահովելու համար հայկական զինվաճուրերի ավիացիոն ստորաբաժանումները ամբողջ ծավալով ու բոլոր ուղություններով պատերազմի առաջին օրվանից սկսեցին առավելագույնս դիմագրավել հակառակորդի օթային հարձակումներին։ Այդ նպատակով գիշեր թե ցերեկ ռազմական օթաչուների հատուկ առաջադրանքների ցանկն ընդլայնվում էր ժամ առ ժամ, քանի որ պատերազմի մեկնարկից կարճ ժամանակ անց պարզ դարձավ։ Հակառակորդը թիրախավորել է ոչ միայն Արցախի, այլև Հայաստանի սահմանային հատվածները։ Գրոհային ավիացիայի Su-25 տիպի ինքնաթիռները Հայաստանի հյուսիսարևելյան ուղությամբ պաշտպանական գործողություններին իրականացրել են կրակային աջակցություն։ Ձեռնարկվել են և ոչնչացվել են հակառակորդի հետախուզական դիվերսիոն խմբեր։ Ունեցել ենք նաև կորուստ։ Հարավային ուղությունում իրականացվել է հատուկ առաջադրանքներ։ 44-օրյա մարտերի ընթացքը, արձանագրված փաստերի ուսումնասիրությունն ու վերլուծությունը ցույց տվեցին, որ պատերազմն իրոք աննախադեպ էր մի շարք առումներով և հատկապես հակառակորդի կողմից թռչող օբյեկտների անօթաչու հետախուզահարվածային համակարգերի կիրառման ահռելի ծավալներով։ Հենց այդ հանգամանքով էլ պայմանավորված էր հայկական կողմի մարտական կորուստների ու ծանր վիրավորումների գերակշիռ մասը։ Եվ շատ հաճախ սահմանագոտու տարբերողություններից, լեռնային բարդ ու դժվարամատչելի տեղանքներից հակառակորդի արկերի պայթյունների տակ վիրավորների տարհանումը, ինչպես նաև անձնակազմի տեղափոխումը մարտական գոտիներ, հնարավոր էր միայն օթային ճանապարով։ Անձնակազմի ուժերով տեղափոխել ենք 400-ից ավել ծանր վիրավորների,
բարձ լեռնային գոտիներից կատարել ենք հատուկ թռիչքներ գիշերը, ցերեկը, բարդ օթերոբանական պայմաններում մեր անձնակազմի ուժերով մարտական գործողությունների շրջան ենք տեղափոխել մեծ քանակությամբ անձնակազմ, սպառազինություն եւ սահմանային մարտերի ժամանակ աջակցել ենք հյուրային զորքերին։ Հակառակորդի մարտական հաշվարկները շարքից հանելու գործում անօթաչուների դերն իսկապես բացառիկ էր։ Ընդգծում են զինվաճուրերի ավիացիայի վարչության պատասխանատուները։ Նաև արձանագրում 2018 թվականի հունիսից մինչև 2020 թվականի հոկտեմբեր 44-օրյա պատերազմի սկիզբը հայկական զինանոցի անօթաչու թռչող սարքերով համալրվածությունը ավելացել է 6-ից 7 անգամ։ Հիմնականում հետախուզական միջոցներ են, համեմատաբար քիչ են եղել անօթաչու հարվածային միջոցները։ Անօթաչու թռչող սարքերի ստորաբաժանները ունեցել են արդյունավետ մասնակցություն։ Կատարել են մի շարք թռիչքներ տարբեր նպատակներով՝ օթային հնդախություն, հրետանային կրագի կառավարում, տարատեսակ օբյեկտների բացահայտում եւ այլ թռիչքներ։ Որոնք էին այս պատերազմի բացերն ու թույլ տված սխալները ռազմաավիացիոն ոլորտում։ Մանրակրկիտ վերլուծել են մասնագետները, դրանց հիման վրա էլ հստակ նախանշվել են ավիացիոն միջոցների զարգացման կարևորագույն ուղղությունները։ Զինվաճուրերի ավիացիայի վարչության պետ Գնդապետ Ասլանյանի խոսքով, տարածաշրջանում արագ ընթացող փոփոխությունները այլընտրանք չեն թողնում, քան որակական կտրուկ թռիչք իրականացնել հնարավոր մարտական գործողությունների ժամանակ հակառակորդի նկատմամբ օթային գերակայություն հաստատելու համար։ Մեծ տեղ է պետք հատկացնել ավիացիայի զարգացմանը, այդտեղ նաև անօթաչու ավիացիայի զարգացմանը, եւ անհրաժեշտ է ունենալ եւ գերժամանակակից միջոցներ, որպեսզի կարողանանք թե պաշտպանական խնդիրներ կատարես, եթե եւ հարց լինի, թե հարձակողական խնդիրներ ունենալիս, ամբողջովին ընդհանուր մարտական գործողությունների ելքի վրա ունենալ մեծ ազդեցություն։ Հենց այդ նպատակին էլ միտված են պատերազմից հետո չդադարող ինտենսիվ մարզումները մարտական սպառազինության կիրառումով, որոնց հմուտ կառավարումը վստահված է Արցախյան վերջին պատերազմում թրծված մարտական կենսագրություն ունեցող ռազմական օթաչուներին։ Իրականացնում են ուսումնամարզական թռիչքներ մարտական առաջադրանքով, որի նպատակն է մարզել անձնակազմերին օթային թիրախների հերահար հարվածներ հասցնելու համար։ Այդ պարապմունքների կիզակետում իհարկե առաջին հերթին ուսումնական խնդիրների վարժ կատարումն է կործանիչ ինքնաթիռներով։ Ըստ այդմ օրակարգային առաջնահերթությունների շարքում բազմանպատակային կործանիչների բաղադրիչի զարգացումն է, մասնավորապես հագեցումը տարբեր հերահարության եւ նպատակների համար կիրառելու հնարավորությամբ կառավարվող հերթիռներով։ Հովանես Պարաշյան, Արամ Սիմոնյան, Արշակ Խաչատուրյան, Հարութ Սաֆարյան, Զինուշ։ Սահմանային իրադրությունն արևելյան գոտում անփոփոխ է։ Այս հատվածում մերոնք ամրապնդում են դիրքերը, ստեղծում մարտական հերթապահության անհրաժեշտ գործիքակազմը։ Աշխատանքներն այժմ ավելի արագ են կատարվում, եղանակն է օգնում։ Մարտական այս հենակետերն ամբողջությամբ նոր են, այստեղ երբևէ հերթապահություն չի իրականացվել, հետևաբար անելիք կա ամբողջ ծավալով, եւ զինվաճուրերի ստորաբաժանումները դիրքեր են կառուցում առաջին, երկրորդ եւ թիկունքային բնակեցերում, ըստ համաված կարգի եւ կուտակած փորձի ծառած հետեւությունների։ Հայաստանի հյուսիսարևելյան սահմանն այժմ այստեղ է ավարտվում, ճիշտ ճանապարհի պես, հենց ճանապարհի վրա։ Ասֆալտապատ մայրուղում երկու կողմն էլ հենակետ են տեղադրել հերթապահություն սահմանել։ Սա նոր բնակից է։ Ընդհանրապես վաղ չկա, մենք մեր տեղում կանգնած ենք, վախնելով թե իրենք վախենան, մենք ինչ ունենք վախնելու։ 44-օրյա պատերազմի ժամանակ այս տղաները նորակոչիկ էին, այժմ իրենք են մարտական հերթափոխ իրականացնում, նոր բնակիցը զբաղեցնում ու հակառակորդից ոչ հեռու սահման պահում։ Անմիջապես թիկունքում նոր ենթակառուցվածքներ են ստեղծում, վագոն տնակների կողքին ինժեներական աշխատանք կատարում, երբևէ սահմանագից չծառայած տեղանքը պահպանության տեղամասի վերածում։ Հիմա նոր ենք տեղափոխվել, հարմարվում ենք, մեր դիրքերն ենք ամրապնդում, որ արդեն ամեն ինչին պատրաստվում ենք էլի։ Եղանակն արդեն թույլ է տալիս առավոտից երեկո բնակիցը կահավորել, ապահովել անհրաժեշտ միջոցներով։ Այս պատկերն ամիսների ընթացքում ամբողջությամբ կփոխվի, կդառնա անխոցելի ու ամուր հենակետ, եւ ոչ միայն սա։ Դասակս առաջնագծում իրականացնում այն ինժեներական աշխատանքները, համարապնդելով առաջնագիծը, կահավորում ենք սարքավորում դետակետեր, նոր խրամուղիներ եւ այլ ինժեներական աշխատանքներ։
Ինժեներական աշխատանքն էլ հերթապահությունն էլ իրականացնում են Խարվաճարի նախկին պահապանները, ժամկետայինները։ Այստեղ հենց այն ստորաբաժանումն է, որը պատերազմի ամբողջ ընթացքում ոչ միայն չնահանջեց, չթողեց առաջնագիծը, այլև կասեցրեց ու հետ մղեց բոլոր հարձակումները։ Ես այն ստորաբաժանումն եմ, որ ոչ մի տիպի նահանջ չի ունեցել, դիրքերը ոչ մի միլիմետր հող չի տվել, իր առջև դրված խնդիրը կատարել է։ Խարվաճարի այս տղաները պարտություն չեն կրել, նրանք ոչնչացրել են հարձակվող հակառակորդին և հակառակը, ավելի կտրուկ հակագրոհներ իրականացրել դիվերսանտների ուղղությամբ։ Առաջին դիվերսիա եղել, բոստը վերցրել, հետո հետ են վերցրել, արդեն հետո արդեն հրետանն աշխատել հիմնական սամալյոտ անդամությունից։ Բոլորն են այս զորամասում քաջությամբ կրվել անմիջական հրամանատարների գլխավորությամբ և մասնակցությամբ։ Կորցրած որոշ դիրքեր էլ հաշված օրերում վերադարձրել են, մի բան էլ ավելին։ Մարտական գործողությունների ընթացքում ես նշանակված եմ ելել հակագրոհի հրամանատար որպես 24 հոգանոց անձնակազմով խնդիր եմ ստացել հակագրող կազմակերպել հովազ 1 մարտական հենակետի ուղությամբ։ Խնդիրը կատարել եմ գերազանց, վիրավորներ զոհեր չեմ ունեցել։ Նոր բնագծում նոր անելիք ունեն, առաջին հերթին իրենց վստահված ամբողջ սահմանը, հագեցնել մարտական հերթապահության համար անհրաժեշտ գույքով, զենքով, զինամթերքով։ Ընդ որում ստորաբաժանումը զուգահեռաբար բոլոր էշելոններում է աշխատում, կահավորում, թիկունքում նույնպես դիրքավորվում են ամուր պահպանություն իրականացնում։ Տեխնիկաները ամբողջ կազմով համալրված են, պատրաստ են իրենց խնդիրը կատարել, ամեն ինչը տրված է, ամեն ժամանակ թե անձնակազմը իրենց գործողությունները գիտեն և ամեն անգամ, եթե տագնապային իրավիճակ է լինում, ըստ առաջի հրամանի միանգամից իրենց տեղերը կանգնում են և կարողանում են արդեն նշան առել, ամեն ինչը նորմալ է, իրենք իրենց գործողությունները գիտեն։ Այստեղ վճռականությունն ու քաջությունը չի պակասելու հայրենիքի նկատմամբ նվիրումն էլ չի նվազել։ Նախորդից ավելի թիկունքում, սակայն նույն հաղթական հոգեբանությամբ են ծառայում, նույն մարտունակությամբ, ինչպես պատերազմի բոլոր օրերին։ Եվ այսօր էլ պատրաստ են, ինչպես միշտ, սրբորեն պահել խրամատը և ամենացավոտ վնասը հասցնել արկածախնդիրներին։ Դավիթ Դավթյան, Վոլոդյա Տերաստվածատրյան, Զինուժ։ Մեր հաջորդ տեսանյութի հերոսը արևելյան սահմանագոտու պաշտպանության պատասխանատուներից մեկն է։ Գնդապետ Արաս Սարգսյանը պատերազմի օրերին ղեկավարել է Խարվաճարի մարտերը, պաշտպանել Օմարը։ Եվ այս ամենը նա արել էր զինվորի հետ հավասար։ Գնդապետ Սարգսյանն այն հրամանատարներից է, որը կանգնել ու մարտնչել է 18 տարեկան երիտասարդի կողքին և հենց այսպիսի զինակցության արդյունքում էլ ձախողել այս ուղությամբ թշնամու ձեռնարկած յուրաքանչյուր հարձակում։ Լաուրա Մամյանի անդրադարձը։ Արաս Սարգսյանն է Հանրապետության Արևելյան Սահմանագոտու պաշտպանության պատասխանատուներից մեկը։ Գնդապետն առաջին աստիճանի մարտական խաչ շքանշանի ասպետ է, Օմարը պաշտպանած Խարվաճարի մարտերը ղեկավարած հրամանատարներից մեկը։ Նախքան իր կրվից պատմելն առաջին խոսքը զինվորի մասին է, ասում է, այստեղ բոլորն իր մարտական ընկերներն են։ Այս գումարտակի տղաները 18-ից 20 տարեկան երբևէ չեն տրտընջացել ու իրանց խնդիրը կատարել են լիովին ու իրանց շնորհիվ նաև մեր բանակային կորպուսը կատարել է իր խնդիրները։ Գնդապետն էլ մեկն է այս զինվորներից։ Սեպտեմբերի 27-ին Ադրբեջանի սանձազերծած պատերազմի առաջին վայրկյաններից նա նույնպես անցավ ծառայողական իր պարտականություններին։ Պատմում է, որ կրվի առաջին օրը հակառակորդի դիվերսիոն հետախուզական խումբ էր ներթափանցել պաշտպանական շրջան։ Զինվորներին քաջալերելու և առաջնորդելու համար ինքն անմիջապես մեկնում է առաջնագիծ դարաններ տեղակայում հրահանգավորում տղաներին։ Գրագետ գործողությունների և ճկուն մարտավարության արդյունքում հրամանատարն ու զինվորները 2-3 օրում վերականգնում են կորցրած բնագծերը։ Կարևորագույն առանցքային բարձունք կար, մասնակցել եմ այդ պաշտպանական գործողություններին, բանակային կորպուսի հակագրոհով կարողացանք ամբողջապես արդեն վերականգնել մեր կորցրած դիրքերը, առաջնագիծը։ Առաջին հաջող մարտերից անմիջապես հետո Արաս Սարգսյանը ստանձնում է Խարվաճարի բրիգադի հրամանատարի պարտականությունները։ Նրա խոսքով ստորաբաժանումների միմյանց լրացնող գործողությունների արդյունքում է, որ հաջողվել է հակառակորդին զգալի կորուստներ պատճառել։ Քաղաքային խոցումը անդադար գիշեր-ցերեկ իրականացվել է, անընդհատ փորձել են տարբեր նշանակության ջոկատներով
ներ են թափածել մեր թիկունք, բայց կազմակերպված գործողությունների շնորհիվ կարողացել ենք հակառակորդին կանգնեցնենք մեր հրետանու հզոր հարվածով, կարողացել ենք կանգնենք մինչև վերջ ու պահենք մեր դիրքերը։ Հրամանատարը մտաբերում է ամենածանր մարտերից մեկը, այն ծավալվել է հայկական կարևորագույն բարձունքի համար, որին թշնամին փորձում էր ամեն գնով տիրանալ։ Մեծաթիվ ուժեր մխրճվել էին մարտական երկու բնակցի արանքում, մի քանի խմբեր արդեն մեր զորքի թիկունքում էին։ Հակառակորդը ճնշում էր նաև հարվածային և հետախուզական անօթաչուներով։ Այդ պահին մարտի ելքի համար պատասխանատվությունն իր վրա է վերցնում բնակցի պաշտպանության հրամանատարը և առանց հրամանի նետվում է թշնամուն ընդառաջ, տապալելով գումարտակը շրջափակման մեջ վերցնելու հակառակորդի ծրագրերը։ Անջատում է կապը, որ ես ընձյասեր, որ գնում եմ ընդե, ես չէի թողելու, որտեղ բարձունքը, կարևորը բարձունքն է, որտեղ որոշիչ դեր ուներ այդ բարձունքը։ Անջատում է, ինքը մի քանի զինվորով իշնում է դրանց ճանապարհը փակում է, որտեղ կարողանում ենք այդ խումբը համարյա թե մոտ մի 90%-ով վերացնենք։ Պատմում է, որ զինվորները նույնիսկ հրամանի չէին սպասում, յուրաքանչյուրն իր դիրքում կռվում էր որպես առաջնորդ, ինչի շնորհիվ էլ ձախողվեցին քարվաճարի ուղությամբ թշնամու ձեռնարկած բոլոր հարձակումները։ Հակառակորդին մի քայլ առաջ ենք անցել գործողությունների մեջ, ու որտեղ ինքը փորձել է զարգացնի հաջողությունը, մենք իրան արդեն այնտեղ սպասելուց ենք եղել։ Թեև պատերազմն ավարտվեց ցավալի կորուստներով, բայց պայքարը չի ավարտվել, ասում է Արա Սարգսյանը։ Մենք պետքա կարողանանք նորմալ մարտունակ բանակ ունենանք, կարողանանք կռվենք, պատրաստվենք կռվենք։ Իսկ դրա առաջինը ոգին է, ու ես համարում եմ, որ մեր ժողովրդի ոգին կոտրելն անհնար է։ Գնդապետ Սարգսյանին հանդիպում ենք արդեն ծառայությունից դուրս ընտանիքում։ Հազվադեպ է կարողանում կտրվել զինվորական առօրյայից և մի քանի ժամով տուն գալ։ Երեք զավակ ունի, ցավով են նշում, քիչ ժամանակ է հատկացնում նրանց, զինվորականի գործն է այդպիսին։ Տունը պետք է գաս, չի որ չգաս։ Շատ եմ կարոտում երեխեքին, աղջկեքին, դաղուս այնքան չէ, բայց աղջկեքիս։ Գնդապետն իր անցած զինվորական ուղին մտաբերում է լուսանկարները թերթելիս, մասնակցել է Արցախյան առաջին գոյապայքարին, ծառայել Սյունիքից միջև Քարվաճար և Տավուշ, հատկապես կարևորում է Մերհավի գնդի հրամանատար եղած ժամանակաշրջանը, ասում է այդ տարիներին, երբ Չինարին հակառակորդի ուղիղ նշանառության տակ էր, գյուղը պաշտպանելու միջոցներ ձեռնարկեցին, ինչի համար էլ արժանացավ Չինարիի պատվավոր քաղաքացու կոչման։ Շատ բարդ է, տեղանքն է բարդ, մեր տարածքը, բայց իշխող բարձունքները իրանք են, այդ հատվածում նոր դիրքեր սարկեցինք, ու դիրքեր են այստեղ սարկեցինք, որ հակառակորդի գյուղերի վրա վերահսկողություն ունեցանք։ Ընտանիքն էլ գնդապետի հետ հավասար ծառայել է, տեղից տեղ գնացել, ընտելացել ծառայողական առօրյային։ Թեև հարմարվում էին ընտանիքի հոր հաճախակի բացակայություններին, բայց երբեմն ընդմիջումներն այնքան երկար էր տևում, որ երեխաները հայրիկին չէին ճանաչում։ Երևի ամսից ավել պապան չէր եկել տուն, ծառայողական աղջիկս վեր կացավ, ասաց գիշերանոցը բանը, մամա, հորը տեսավ, ասաց նույս զորմոցոց, թե հիշում ես, նույս, ու վազելով եկավ իմ մոտ, թե ես ով այլ ես ձածան, դրի մոռացել էր։ Երկարատև բացակայությունների դեպքում երբեմն էլ զավակներն էին զորամաս այցելում։ Այս աղբորս դեզ փոքր էին, դե ինքն է տղա էր, իրան հեսա, տանում էր դիրքեր, նկարվում էր, մեծ աղբորսը գայցել ցույց էր տալիս նկարները, ես էլ ինձ խիչ ես տանում, ինձ էլ տար։ Կնոջ խոսքով համատեղ կյանքի ընթացքում այս տարիներին ամենածանր փորձությունը պատերազմն էր, երբ օրեր շարունակ իրենք էլ իրենց զինվորից լուր չունեին։ Գիտեի, որ քելվաճարում է ու սյո, թե ուրա ինչ ա, բավշե կենթանի ա, թե չէ, դրա մասին էլ ինֆորմացիա չունի։ Եղբայր եկավ, ասեց, դու հերիք ա էլի, այսքան տարի ծառայել, այդքան պատերազմների մասնակցել ա, գա թոշակի անցնի էլի։ Ասեցի Վիգեն ասի, հավատա, որ եթե թոշակի էլ անցած լներ ինքը, հիմա այս պատերազմը սկսած լներ, ինքը թողելու էր գնար։ Առաջին անգամ ինքը ինձ դպրոցում զանգեց, դասի ժամանակ, ուրախությամբ ասեցի կարող եմ գնալ պատասխանել։
Հայրիկի բացակայությունն ամենաշատը կրտսեր դուստր է 13-ամյա Մելանիան զգում, բայց եւ ամենաշատը հպարտանում նրանով։ Հասկանում էի, որ պապաս իրականում շատ մեծ գործ է անում բանակի, հայ ժողովրդի, Հայաստանի համար, ու հավատում եմ, որ հաստատ մի օր մեր երկիրը կկանգնի ոտքի։ Մարտական խաչի ասպետը հայոց բանակի սպան եւ նվիրյալը վստահ է, մեր զորքն ուժեղ է ոգին անկոտրում, իսկ գործը դեռ կիսատ։ Ես համոզված եմ, որ մենք այս էտապն ենք անցնելու։ Գիտե այդ օրը, որ մենք ճիշտ աշխատանքի, ճիշտ ծառայության դեպքում հասնենք մեր նպատակներին։ Լաուրա Մամյան, Արշակ Խաչատուրյան, Զինուժ։ Զինված ուժերի ուսումնական զորամասերն այսօր ակտիվ մարզումներ են անցկացնում, այստեղ պատրաստվում են կրսեր հրամանատարներն ու սերժանտները։ Կարևորելով դրանց դերը եւ մասնակցությունը ստորաբաժանումների գերազան ծառայության գործում, վարժանքներ իրականացվում են գերժամանակակից միջոցներով եւ նորագույն համակարգերով։ Խոսքը Մայլս համակարգի մասին է, որը թույլ է տալիս պայմանական մարդն առավելագույն մոտեցնել իրական գործողություններին։ Առկայն այս վարժանքները հնարավոր են դարձնում լիարժեք գնահատել զինծառայողների կարողությունները եւ անփոխարինելի միջոց են փորձի փոխանակման, մարտունակության բարձրացման համար։ 02-20-02 Զորավարժանանում զինված ուժերի ուսումնական զորամասերից մեկի սպաներն են։ Վարժանքին ներգրավված են զորամասի վարչակազմը եւ հիմնական ստորաբաժանումների հրամանատարները։ Փորձառու սպաներն իրենք են կատարելու մարտական խնդիրը։ Նրանք բաժանվել են երկու խմբի՝ մեկը պաշտպանելու է դիրքը, մյուս խումբը փորձելու է այն գravel։ Վարժանքի նպատակներից մեկն այն է, որ հետագայում սպաներն իրենց փորձով կարողանան որակյալ ու արդյունավետ կազմակերպել զինվորների ու կուրսանտների պատրաստությունը։ Նպատակն է չմոռանալ ինչ է դաշտը, ինչ է իսկական զինվորի գործը, անկախ զբաղեցրած պաշտոնից եւ կոչումներից բոլորս պետք է կարողանանք տիրապետել համազորային մարտի հիմունքներին։ Այդ իսկ պատճառով սկսած ինձնից վերջացրած բոլոր հրամանատարները անցնում ենք այն պատրաստությունը, ինչը յուրաքանչյուր զինվոր պիտի անցնի։ 0x20 Ստեղ կանանք մտնեն։ Մեջտեղով։ Վարժանքի առանձնահատկություններից մեկն այն է, որ գործողությունները նախապես պլանավորել հնարավոր չէ, առավել ևս նախորոշել զորավարժության ելքը։ Յուրաքանչյուր կողմ հենց ընթացքում է որոշում իր գործողությունների հաջորդականությունը, պաշտպանության կազմակերպումը, հարձակումը, վերադիրքավորումը եւ այլն։ Իհարկե մենք ցանկություն ունեինք, որ հաջողություն գրանցեինք, բայց հակառակորդ կողմը ավելի խելացի գտնվեց, ավելի հմուտ գործեց ու հասավ հաջողության, կատարեց իր արժեվ դրված խնդիրը։ Վարժանքը տարբերվում էր նաև նրանով, որ այս անգամ թիրախներ չկային։ Մասնակիցները ճիշտ նշան են բռնում միմյանց ուղությամբ, կրակում ուսումնական փամփուշներով, իսկ թե ով վիրավորվեց կամ ով զոհվեց, որոշում է Մայլս համակարգը։ Համակարգը, որի օգնությամբ իրականացրեցին երկկողմ վարժանքը, Մայլս համակարգն է, որը թույլ է տալիս մեզ իրական մարտական գործողություններին առավելապես նմանեցված պայմաններում իրականացնել վարժանքը։ Տեսնում եք, զենքերի վրա ամրացված են այս սարքերը, որի օգնությամբ լազերային իմպուլսներ է հաղորդվում եւ մենք բոլորս կրում ենք այս ընդունիչները։ Ճիշտ նշանառության դեպքում իրականացվում է խոցում եւ հակառակորդը շարքից դուրս է գալիս։ Վարժադաշտում ամեն ինչ մոտեցված է իրական պայմաններին՝ միջդիրքային հեռավորությունը, խրամատներն ու խրամախորշերը, ծխակողարկումը եւ այլն։ Մայլս համակարգը ձայնային ազդանշանով զինծառայողին տեղեկացնում է, որ իրեն նկատել են, գնդակոծվում է, վիրավոր է կամ զոհվել է։ Վերջին դեպքում համակարգն ինքնուրույն է մասնակցին հեռացնում ցանցից։ Արդյունքներն ամփոփում է զորամասի հրամանատարը։ Արդյունքները ցույց տվեցին, որ ժամանակակից մարտում ստանդարտ լուծումներ չկան, հնարամտությունը ստանդարտներից շեղվելը, խելացի նախաձեռնությունը որպես կանոն պսակվում է հաջողությամբ։ Իսկ հաջողությամբ պսակվեցին հարցակվող կողմի գործողությունները, մինչ պաշտպանվող դիրքապահները հակառակորդին սպասում էին ճակատից, հարցակվող ստորաբաժանումը խորամանկության դիմեց, շրջանցեց դիրքերը, հարցակվեց թիկունքից, ինչն էլ վճռեց վարժանքի ելքը։ Իդեպ Մայլս համակարգը թույլ է տալիս ստուգել, որ զինծառայողը ում է խոցել, ով քանի անգամ է վիրավորվել եւ ով է առավել արդյունավետ գործել։ Զավեն Մաթևոսյան, Արշակ Խաչատուրյան, Հարութ Սաֆարյան, Զինուժ։ Անցնող շաբաթվա բանակային անցուդարձի մի շարք այլ իրադարձությունների մասին համառոտ եւ մեկ տեսաշարով։
Ապրիլի 25-ին Պաշտպանության նախարարի պաշտոնակատարն ընդունել է Կիպրոսի պաշտոնակից Խալալամբոս Պետրիդեսի գլխավորած պատվիրակությանը։ Օրակարգում պաշտպանության բնագավառում երկողմ և երրակողմ Հայաստան-Կիպրոս-Հունաստան ձևաչափով գործակցության զարգացման հարցերն ու առաջնային ուղղություններն էին։ Վաղարշակ Հարությունյանը ներկայացրել է Արցախի դեմ պատերազմից մանրամասներ և դրա ավարտից հետո ստեղծված իրավիճակը։ Նախարար Պետրիդեսը նշել է, որ երկու երկրներն ունեն համանման անվտանգային մարտահրավերներ և ընդգծել դրանց դիմակայելու ուղղությամբ համատեղ աշխատանքի անհրաժեշտությունը։ Ապրիլի 26-ին էլ Վաղարշակ Հարությունյանը հյուրընկալել է մեր երկրում Հնդկաստանի դեսպան Իշան Դանդևալին, քննարկել պաշտպանության ոլորտում գործակցության ներկայացումն ու առաջիկա ծրագրերը։ Հատուկ ուշադրություն է դարձվել ռազմատեխնիկական գործակցության զարգացմանը։ Կողմերը պայմանավորվել են մոտ ապագայում կազմակերպել մասնագիտական խմբերի փոխայցեր գործակցությունը խթանելու նպատակով։ Նույն օրը պաշտպանության նախարարի պաշտոնակատարն ընդունել է Հայաստանում Կանադայի դեսպան Էլիսոն Մարի Լեքլերին և ռազմական կցորդ գնդապետ Քրեյգ Ֆոուլերին։ Վաղարշակ Հարությունյանը ներկայացրել է մանրամասներ վերջին պատերազմից և դրանից հետո ստեղծված իրավիճակը, խոսել տարածաշրջանում նոր սպառնալիքների մասին։ Ըստ դեսպան Լեքլերի, Կանադայում լրջորեն ուսումնասիրում են ԱԹՍ-ներ արտադրող թուրքական ընկերություններին կանադական սարքավորումներ վաճառելու սահմանապակումների հարցը ապագայում նման դեպքերի բացառման համար։ Մայիսի 1-ին Վաղարշակ Հարությունյանը ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանի և զինված ուժերի ոլորտի պատասխանատուների հետ այցելել է Աստղիկ բուժկենտրոն, Արցախյան վերջին պատերազմում ծանր վիրավորում ստացած զինծառայողների առողջական վիճակին ծանոթանալու համար։ Վաղարշակ Հարությունյանին ներկայացվել է ժամկետային զինծառայող Հայկ Զաքարյանի և կապիտան Հայկ Ավանեսյանի բուժման ընթացքը։ Դեռ նախորդ այցի ժամանակ էր քննարկվել Հայկ Զաքարյանի բուժումն արտասահմանում շարունակելու հնարավորությունը։ Նախարարի պաշտոնակատարին զեկուցվել է, որ տեղափոխության համար անհրաժեշտ բոլոր փաստաթղթերը պատրաստ են և Հայկ Զաքարյանը մի քանի օրից կտեղափոխվի Գերմանիա։ Վաղարշակ Հարությունյանը շնորհակալություն է հայտնել բուժանձնակազմին զինծառայողների բուժման գործում հնարավորն ու անհնարին անելու համար։ Ապրիլի 29-ին Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանի շարահարապարակում կուրսանտների համար անցկացվեցին զինվորական ծառայության անվտանգությանը վերաբերող պարապմունքներ, որոնք կազմակերպել էին ռազմական բուրն ու արտակարգ իրավիճակների նախարարության ճգնաժամային կառավարման պետական ակադեմիան։ Բացազատված ուսումնական կետերում կուրսանտերին ներկայացվեցին հետախուզական միջոցներ, որոնողական ու հիդրավլիկ սարքեր, առաջին բուժօգնության ցուցաբերման, զենքի և զինամթերքի հետ վարվելիս անվտանգության կանոնների պահպանման կարգը։ Եվ վերջին պատերազմի ընթացքում հայրենիքը պաշտպանելիս ցուցաբերած բացառիկ քաջության և արիության համար սերժանտ Աշոտ Պետրոսյանը Արցախի նախագահ հրամանագրով հետմահու պարգևատրվել է Արցախի մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանով։ Ճարտարագիտական համալսարանի շրջանավարտ Աշոտ Պետրոսյանը ծառայել է Արցախում որպես հակատանկային ստորաբաժանման հրամանատար։ Նա վարպետորեն խոցել է 7 տանկ, հետևակի մարտական մեքենաներ, զրահափոխադրիչներ։ 23-ամյա սերժանտ տան մահացել է Հադրութում։ Ջրարատ գյուղն այս պատերազմին 3 հերոս է տվել՝ Աշոտ Պետրոսյան, Գևորգ Կիրակոսյան, Գրիգոր Թորոյան։ Նրանց շիրիմներին ծաղիկներ են խոնարհվել։ Մեր թողարկումներում բազմիցս ենք անդրադարձել Սպիտակ բանակի նվիրյալներին, բժիշկներին, որոնք պատերազմը սկսվելուն պես առանց վարանելու շտապել են կյանքեր փրկող մարտադաշտ, օգնության հասնելու բոլորի սրբազան հայրենիքի պաշտպանության համար կռվող տղաներին։ Այս անգամ պատմելու են երիտասարդ վիրաբույժ Վիկտորիա Զախարյանի մասին, որը 44-օրյա պատերազմում բազմաթիվ կյանքեր է փրկել ոչ միայն Ստեփանակերտում, այլ նաև Գորիսում։ Վիրաբույժության ընտրած մասնագետների մեջ երեւի շատերը ինձ կհասկանան, որ դու արդյունք ես տեսնում։ Վիկտորիա Զախարյանն է երիտասարդ բժշկուհի, որ մանկության տարիներին ջութակ ու դաշնամուր էր նվագում և երազում հոգեբան դառնալու մասին։ Տեսնելով բժշկական համալսարանում սովորող ավակ քրոջ հաստափոր գրքերն ու ուսանելու դժվարությունները, Վիկտորիան վճռել էր՝ բժիշկ հաստատ չի դառնալու։ Սակայն ամեն ինչ փոխվեց, երբ հանդիպեց կլինիկական օրդինատուրայի իր ղեկավարին, ասում է հենց այդ ժամանակ էր հասկացավ, գտել է իր կյանքի առաքելությունը։ Մտածել եմ աշխատանքը Լեովին փոխելու, օրինակ ծրագրավորում սովորել կամ ինչ-որ ուրիշ այլ կերպ կյանքը փոխելու, բայց անկեղծ ասեմ, դեռևս առանց վիրաբույժության ապրել չի ստացվում։ Հայկին վիրաբույժներ կան, սակայն շատ չեն, ասում է Վիկտորիան, հենց նրանք էլ ոգեշնչել են իրեն և օգնել հաղթահարել մասնագիտական փորձությունները։ Թարգանքի արժանի կին վիրաբույժներ ունենք, որոնցով կարելի է հպրտանալ պատերազմ անցած, փորձություններ անցած, ամենամեծ ծավալի վիրահատություններ անող վիրաբույժներ ունենք, ինչ խոսքին, բայց քիչ են, մենք քիչ ենք։
Հենց նրանց օրինակին հետևելով էլ Վիկտորիան ապրիլյան պատերազմի ժամանակ հայտնվեց Մուրացան հիվանդանոցում եւ այստեղ ստացավ պատերազմական իրավիճակներում գործելու մկրտությունը։ Այո, ապրիլյան ժամանակ հասկացանք, որ երկու շաբաթ հիվանդանոցից կարելի է դուրս չգալ, կարելի է շատ քիչ քնել, շատ քիչ հանգստանալ եւ ամբողջ օրը լինել աշխատանքի մեջ։ Կարորիային ու դրանից հետո կուտակված փորձառությամբ զինված Վիկտորիան սեպտեմբերի 27-ի երեկոյան արագ արձագանքման խմբով արդեն Ստեփանակերտում էր։ Մի փոքր ավելի հանգիստ էր դրությունը եւ մի քանի օր անց արդեն հասկացանք, որ պատերազմը մեր շուրջն է արդեն տեղի ունենում եւ իրավիճակը բուն հիվանդանոցից անցավ նկուղային սենյակ, բունկերի տարածքում էինք։ Մինչ մեր զինվորները կռվում էին Մարտի դաշտում, մեկ այլ ճակատում յուրաքանչյուր զինվորի կյանքի համար պայքարում էին սպիտակ բանակի մահապարտները։ Լինում էր բունկերում լույսերն էին անջատում, սարքավորումները չէին աշխատում։ Եվ այս ամենի մեջ ոգևորողն ու ուշտվողը մեր հերոսների անկոտրում կամքն ու նվիրումներ։ Որքեր բնական ուժեր գալիս այդ երիտասարդ, շատ երիտասարդ, ինչու՞ չէ նաև կամավոր մեկնացների հետ կապված, որոնք որ շատ հաճախ անգամ ամպուտացված, անգամ պես ծանր վիրավորումներով իրենց ընկերներն էին, իրենց հայրենիքն էր վտանգի տակ, պատրաստակամությունը անսահմանափակ էր։ Տեսնելով մեր մարտիկների ոգևորությունն ու նվիրումը հայրենիքի հանդեպ, ինչպես ապրիլյանի, այնպես էլ այս պատերազմի ժամանակ, Վիկտորիան ասում է, հայ զինվորի տեսակը անպարտելի է։ Կառնվածքի, ուժի, կամքի իմաստով ոչ մի թերացում մեր զինվորը պրակտիկորեն չունի։ Շատ ուժեղ դեմքեր են մեր տղաները։ Անթամահատված վերջույթներ, կուրացած տղաներ, աղճատված կյանքեր, ամենածանր պահերը անկեղծանում է երիտասարդ վիրաբույժը, կորուստներն էին, իրավիճակները, երբ բժիշկն անզոր է։ Երբ որ դիմացած շատ երիտասարդ 17-18 տարեկան երեխաներ են, ու մեծ քանակ, ու դու հասկանում ես, որ վիրավորումների այնպիսի համակցված խնդիրներ կան, որոնք որ կյանքի հետ անհամատեղելի են, դա երևի ամենադժվարն էր։ Ստեփանակերտից Վիկտորիան հարկադրաբար է վերադառնում Երևան թագավարակի պատճառով, ապաքինվելուց հետո էլ համեմատաբար խաղաղ Երևանում տեղը չի գտնում եւ դարձյալ շտապում է զինվորների ու կամավորների կյանքեր փրկելու, այս անգամ Գորիսի հիվանդանոցում։ Երբ հավաքվում էինք աշխատանքից դուրս, այնպիսի հոգեվիճակ կար, պատրաստակամություն կար թողնելու, գնալու զենք բռնելու, միայն թե այս ամենը այսպես չավարտվեր։ Վիկտորիան անկեղծանում է, այս պատերազմը շատ բան սովորեցրեց, դասերից մեկն էլ եղավ հստակ գիտակցումը, որ կյանքը կարճ է, ու ցանկացած պահի այն կարող ես դնել նժարի վրա։ Ափսոսանքի զգացողություն է գալիս, որ դա ինչ-որ բան բացաստողել։ Դրա համար կա այդ կյանքի ցանկացած պահի ավարտվելու զգացողությունը բերում է նրան, որ դու ուզում ես կյանքդ լցնել ավելի կարևոր բաներով։ Հիմա ամենգեր փորձում ես խալն ուղել եւ ավելի շատ ժամանակ անցկացնել ընտանիքի անդամների ու հարազատների հետ։ Զարուհի Ռշտունի, Աշակ Խաչատուրյան, Զինուշ։ Տիգրան Շահբազյանը նույնպես այս պատերազմի հերոսներից է, որը չխնայեց կյանքը հանուն հայրենիքի։ 19-ամյա տղան ծնունդով Արցախից էր եւ բնականաբար ճշտամու դավան են գործողություններն իր ծննդավայրի հանդեպ չեն կարող անտարբեր թողնել զինվորին։ Տիգրանը եղել է ռազմաճակատի տարբեր ուղություններում, վստահորեն կատարել հրամանատարների մարտական առաջադրանքները։ Հերոսաբար զոհվել է ճշտամու մեծականակ ուժերի դեմ մարտնչելիս։ Որդու զոհվելուց հետո հայկական զինված ուժերում ծառայության է անցել նրա մայրը։ Այո, լսում եմ, բարև ձեզ։ Հեռախոսալարի մյուս ծայրից զանգողը չգիտի, որ իր զինվոր զավակի խնդիրը վշտակից, երբեմն էլ բախտակից մայր է համբերատար լսում ու պատասխանում։ Տիկին Արմինեն Արցախյան վերջին գոյապայքարում նահատակված հերոսի մայր է եւ ինքն էլ հերոսուհի։ Անսահման վիշտը սրտում զավակի կորուստից ամիսներ անց ծառայության է անցել զինված ուժերում։ Գլխավոր շտաբի վստահության գծում հարյուրավոր զանգեր, բոլորը զինվորի հարցով։ Հերթով ու համբերատար լսում է, տեղեկացնում, պարզաբանում, խոչընդոտներ է հարթելու, քայլեր է մատնանշում։
Կուզենայի իմանամ, որ ցավով մարդ է իրանց հարցերին պատասխանում, այդ ցավը զգացած մարդ է իրանց պատասխանում, բայց անկեղծ չի եղել, որ ես ասեմ, ես ով եմ, ում մայրն եմ։ Տիկին Արմինեի խոսքով զինվորներին օգնում է մայրաբար, մոր սրտով ու հոգատարությամբ, բոլորից իր Տիգրանի կարոտն առնում ու գոնե այդպես փոքրինչ ամոքում վիշտը։ Աշխատում ենք թեկուս հոգեբանորեն իրանց օգնել, ինչքան էլ դժվար լինի, ինչքան էլ երերալով լինի, բայց փորձում եմ հստակ քայլերով ես առաջ գնալ ու իմ նման ծնողներին էլ ինչ-որ տեղ օրինակ լինել, որ պինդ պետք է մնանք։ Որդին Տիգրանը ժամկետային զինծառայող է եղել Ադրբեջանի սանձազերծած ագրեսիան ետմղելու համար 19-ամյա տղան հենց առաջին օրվանից է միացել հայրենիաս պաշտպաններին։ Խիզախորեն մարտնչելու թշնամու առջև չընկրկելու համար զինվորը հետմահու պետական պարգևի է արժանանում։ Զինծառայող կրտսեր սերժանտ Տիգրան Տոնականի Շահբարյանին հետմահու պարգևատրել մարտական ծառայության մեդալով։ Մեդալը հանգրվանում է Տիգրանի ամենանվիրական հիշատակների կողքին, մարտերից հետո սրանք են զինվորից մնացած վերջին մասունքները։ Իր բանկային քարտն է եղել ու օրացույցն է եղել սա։ Տիգրանը ծնունդով Արցախից էր, 1 տարեկան էր, երբ ընտանիքը տեղափոխվեց Մայր Հայաստան, բայց նա հոգով ու սրտով կապված էր ծննդավայրին։ Մոր խոսքով ոչ միայն որդին, այլև իրենք ծնողներն էին ցանկանում, որ Տիգրանը պաշտպանության բանակում ծառայի։ Արցախում քաշում է այնտեղ, որտեղ իրոք անցել է իր ամառները, մարտունի 3-ը։ Իմ ուրախությանը չափ չկար, ասում է Աստված Տիգրանին ուղորթում է, ու իրոք ասում է Տիգրան, տեսնում ես, որտեղ դու ծնվել ես, հենց այդ հատվածն ես դու պաշտպանում։ Սամաուվերին էլ շատ ինքնավստահ էր։ Ծնողները պատմում են, որ Տիգրանի ծառայությունը հանգիստ էր անցնում, բոլորել էր 1 տարին, կրտսեր սերժանտ էր, Վաշտի Բուժակը, վատառող զինվորներին նույնիսկ հրամանատարներին էր ապաքինում, խնամում։ Տիգրանի մեծագույն ցանկությունը բժիշկ դառնալը մարդկային կյանքերը փրկելն էր։ Անգամ միջև սեպտեմբերի 26-ին, որ վերջին զանգը խոսացել եմ, հարցրել եմ Տիգրան, բայց որ գաս, բժշկականից չէ՞ տալու։ Հա մամ, դե սրանից լավ մասնագիտություն ի՞նչ պետք է լինի։ Կրվի ժամանակ էլ Տիգրանը միաժամանակ երկու ճակատով է պարտքը հատուցել՝ զինվորի ու բուժակի։ Մոր խոսքով որդու ճակատը խաղաղության ժամանակ մարտական բարձր պատրաստվածություն է անցել, ինչի շնորհիվ նրանք թշնամուն լուրջ կորուստներ են պատճառել, Ասկերանի շրջանում հատուկ գործողություններ իրականացրել։ Չլնելով հատուկ նշանակության ջոկատ, նրանք դիվերսիոն գործողություններով թշնամու 4-ը, այսպես ասած, դիրք են գրավել ու պատկերացրեք, զարմանալի էր, երկու վիրավոր են տվել իրանք այդ արանքում, շատ հաջողությամբ կազմակերպված օպերացիա էր, երկու վիրավոր, ու այս վաշտներ իրանք պատահական չեն ուղարկել, որպես լավագույն վաշտ են ուղարկել, դա մեզ փաստեց մի անգամ եւս գնդի հրամանատարը։ Հերոսի հայրը հպարտորեն շեշտում է, մեր տղաները նահանջողներ չէին, նրանք հայրենիքի նվիրյալ զինվորներ էին։ Իրան գտել են ճիշտը, դա է, դենց էլ արել են Վաշտի հրամանատարն է ապացուցել, իմ տղան է ապացուցել, տղայիս հետ միասին 71-72 հոգին են ապացուցել, որ հայրենիքից են կողմ բան չկա։ Առաջի զինվորն ենք բարով գնացել, ինչքան էլ որ դժվար լինի դիմացել։ Հոկտեմբերի 11-ին 76 հոգանոց վաշտը նոր մարտական առաջադրանք է ստանում։ Տղաները հաղթական ոգով ու երգով մեկնում են հարավային ուղությունը պաշտպանելու, բայց ճանապարհին բաց դաշտում հայկական փոքրատիվ ջոկատը անսպասելիորեն բախվում է թուրք-ադրբեջանական հատուկ ջոկատայիների խոշոր խմբավորման հետ։ Ոչ մի քայլ չնահանջելով բոլորը մեկ մարդու պես կռվում են մինչև վերջին շունչը։ Մոտավորապես 400-ից 500 հատուկ ջոկատայինների հետ մեր 18-19 անփորձ, բայց միաժամանակ փորձված տղաները պայքարել են մեկին հնգապատիկել վնաս պատճառելով ճշնամուն, դա ճշնամու ռացիաներից, ասենք լսելով, դա ապացուցված է, հենց այդպես բարեր չի դա։ Որ համար զավակի սխրանքն անսպասելի չէր, ասում է որդին միշտ է վստահ եղել իր ուժերին, վստահաբար մարտում էլ չի երկմտել։ Երբ զանգել եմ, թեկուզ վերջի ամսի 10-ին ես զանգել եմ երեխային, հոկտեմբերի 10-ին, ինքինց ոչ մի բան չի ասել, ասել է պապ ջան, սաղ տոշնի է, սաղ տոշնի է, չմտածեք մեր մասին, սաղ լավ է, ամեն ինչ լավ է, ասել եմ գամ, ասել է չէ, մի արի, սաղ լավ է։ Ասում են Տիգրանը չափազանց կարգապահ էր, խստապահանջ առաջին հերթին իր հանդեպ, միջև բանակ գնալն էլ ինքնակրթվելու և զարգանալու ծրագիր էր մշակել, որով էլ տղան առաջնորդվում էր։
Հայրենիքի հանդեպ սերը ծնողները որդու մոտ դպրոցական տարիներից էին նկատել։ Գրելու շնոր ունեցող տղայի ստեղծագործությունների հիմնական թեման Հայաստանն էր։ Երազանքներն են գայթակղել ոմանց, նրանք են հեռացել անվերադարձ, իսկական հայը պետք է հասկանա, քայրի երկիր ընդմիշտ վերադառնա։ Իսկ 8-րդ դասարանում էր ինքը գրել։ Տիրանն է Տիգրանի կրսեր եղբայրը, մեր հայրենիքի ապագա զինվորը, ասում է, որ եղբայրը չափազանց բարի և մեծահոգի էր։ Պատիվ ունեմ, որ իր Տիգրանի եղբայրն եմ եղել, իր կիսատ թողած բոլոր գործը, եթե հարկ եղավ, ես եմ շարունակելու։ Պետք է վերածնունդ լինի, առանց հայրենիքի, առավել եւս առանց Արցախի մենք չենք կարող լինել ամբողջական։ Ամենաթանկը կորցրած մայրն անգամ ծանր վշտի մեջ հավատում է հայկական վերածննդին, վստահ է, մի օր նորից բաց ճակատով են կանգնելու Երաբլուրում հանգչող մեր երկնային զորքի առջև։ Լաուրա Մամյան, Արշակ Խաչատուրյան, Զինուշ։ Եթերում Զինուշն էր շաբաթվա առանցքային իրադարձություններով, հետևեք մեզ նաև վիրտուալ տիրույթում բանակային նորություններին ծանոթանալով առցանց։ Մեր հաջորդ հանդիպումը զինվորական կարգապահությամբ ուղիղ մեկ շաբաթ անց է, նույն տեղում, նույն ժամին։ Մնացեք խաղաղությամբ։